Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը այսօր ահազանգեց Բաքվում Օբյեկտիվ հավանական հարձակումների մասին։ Դեսպանատան տարածած հայտարարության համաձայն ամերիկյան դիվանագիտական ներկայացության ստույգ տեղեկություններով Միացյալ Նահանգների քաղաքացիներին ու այլ օտարերկրացիների համար առկա է վտանգ Օբյեկտիվ հարձակումների եւ առևանգումների ենթարկվելու JW-Marriott Upshare-ում եւ այլ հյուրանոցներում։ Դեսպանատունը հորդորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին զգուշություն եւ զգոնություն հանդես բերել այն վայրերում, որտեղ ավանդաբար հավաքվում են օտարերկրացիները, նաեւ խուսափել մարդկանց կուտակումներից, ուշադրություն չգրավել հետևերելի անցուցումներին։ Այս ահազանգում, ինչպես տեսանք, ոչ մի բառ չկա հայերի մասին, բայց քանի որ Ադրբեջանի իշխանության եւ դրա հրահանգները սրբորեն են կատարվում լրատվամիջոցների աչքին, ամենուր հայերի ուրվականներն երևում եւ ոչ մի չարանեն դիտավորություն առանց հայերի չի կարող տեղի ունենալ։ Ադրբեջանական մամուլը խոշոր տարով վերնագրեր սփռեց համացանցով մեկ, իբր թե հայերը Բաքվում Օբյեկտիվ գործողությունն են ծրագրում։ Պարզվում է, այս հայտարարությունը երկրորդում է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ունեցած տեղեկություններին, թե իբր հայկական հատուկ ծառայությունները հայկական բանակի իբր անհաջողությունները փորձում են փոխհատուցել Ադրբեջանական խոշոր քաղաքներում, մարդկանց հավաքավայրերում, հասարակական տրանսպորտում Օբյեկտիվ սադրիչ եւ խափանարար գործողություններով, դրանով իսկ կրկնելով ի դեպ այս մասը հատկապես ցավեշտական ցինիզմ է։ Մեջբերում եմ 1980-ից 90-ական թվականներին Օբյեկտիվ նենգ եւ անմարդկային գործողություններ Բաքվի եւ այլ խոշոր բնակավայրերի անմեղ բնակչության դեմ, եւ սա դեռ ամենը չէ։ Սեփական հանրության բանականությունը մթագնելու միտված այս կեղծարարության ճաշին որպես աղանդեր, Բաքվի միապետի քարոշչամեքենան փորձել է ամեն դեպքում մի ուրախ լուր հաղորդել իր հպատակներին եւ ներկայացնել կադրեր իբր հայկական ռազմական ինքնաթիռի խոցումից, բայց ավաղ, Ադրբեջանի մեդիա աշխարհների հնամունտությունն այս անգամ էլ բարձության վրա չէր։ Կարող էին գոնե համակարգչային ծրագրով աղավաղել 2005 թվականի Միացյալ Նահանգներում ավիաշոուի ընթացքում տեղի ունեցած ավիավթարի կադրերը, որպեսի վարկյանների ընթացքում չբացահայտվեր պարզունակ կեղծարարությունը։ Հիմա մնում է ավելի մեծ սուտ մոգոնեն, թե ինչպես իրենց հզոր հակաօթայինները հաջողացրել են խոցել ինքնաթիռ Արցախի երկնքում, որը ոչ ավել ոչ պակաս իր թռիչքը ավարտել է 15 տարի առաջ օվկիանոսի մյուս ափին։ This is fake news. Absolutely. Արման Բայրամյան, Զինուշ։